Միքայել Սրբազանի հետ կապված գործ։ Ես առաջին անգամ եմ սրա մասին խոսում։ Միքայել Սրբազանը անհապաղ վիրահատության կարիք ունի, ես նաև այդ հարցն եմ բարձրացրել, եւ այդ ուրեմն այդ դրա հետ կապված այդ զգայուն ու շատ կարևոր հարցը պետք է օր առաջ լուծվի, Սրբազանին պիտի հնարավորություն ընձեռնվի իր բժշկի հսկողությամբ եւ իր բժշկի անմիջական ուրեմն մասնակցությամբ կատարվի, եւ մենք ցավով ուզում եմ նաև ասել, որ այս տխուր վիճակագրությունը նաև մեզ զգոնության, սթափության առիթ է տալիս, որ այս հարցերի վերաբերյալ մենք այնպես պիտի անենք, որ այդ 23-ը չդառնա 24։ Ցավով ուզում եմ նաև ասել, որ կարող այդ 24-րդը, Աստված մի արասցե, նաև լինի Սրբազան հայրը, եւ այս առումով նաև իրենց ուշադրությանն եմ հրավիրել, ես պահանջատեր եմ լինելու եւ իմ պահանջը պիտի անհապաղ բավարարվի եւ մարդը պիտի պատշաճ Կա համապատասխան ընթացակարգ, այդ ընթացակարգերով անցել է, եւ այս հարցը պիտի անհապաղ ուրեմն լուծվի։ Կներեք, այլ մանրամասներ չեմ կարող հայտնել այս այդ հարցով։ Եթե վիրահատության կարիք կա, կարծում եմ, որ յուրաքանչյուր վիրահատության կարիք ունեցող մարդ, դա նշանակում է, որ ուրեմն լուրջ է, չէ՞, որ մարդը վիրահատության։ Ինչպես արձագանքեցին ներսում, երբ դուք Միքայել Սրբազանի առողջական վիճակի մասին ասացիք։ Մենք դիմում ենք ուղարկել, այդ չէ, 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 համապատասխան պաշտպանը դիմում ա ուղարկել, ինձ հորդորեցին, որ ինչ որ դիմումի հետ կապված որոշակի խնդիրներ ա եղել, ձևը ինչ որ պիտի փոխվի, ես այդ ձևը, այսինքն խնդիրը այդ բյուրոկրատական քաշքշուկների մեջ է, այդ ուղղումն էլ կանենք, եթե իրենք համարում են, որ այդտեղ ինչ որ խնդիրներ կա դիմումի հետ կապված, մենք այդ էլ կանենք եւ կտեսնենք, դրանից հետո նորից էլի ձգձգումներ, նորից էլի արհեստական խոչընդոտներ ստեղծվում են, թե չեն ստեղծվում։ Իսկ մյուս 23-ի հետ կապված այ կա, ինչի համար են ինքնավնասում անում, ինչու համար։ Տարաբնույթ պատճառներով են այդ ամեն ինչը, բայց կրկնում եմ, անկախ ամեն ինչից, մենք պիտի եւ 23 դեպքերը, եւ դրա նախորդած բոլոր դեպքերը պատշաճ քննության, ուսումնասիրության ենթարկվեն, եւ կրկնում եմ, քրեակատարողական հիմնարկներում գտնվող յուրաքանչյուր անձ իրավունք ունի պատշաճ բուժօգնություն ցուցաբերելու, իր դեղորայքները ստանալու, համապատասխան բուժզննություն անցկացնելու, բանտային պայմանների նորմալ, բանտային նորմալ պայմաններ ունենալու, այս ամեն ինչը սենց կոմպլեքս մոտեցում է, մեկ հանգամանքով պայմանավորված չի, հանգամանքները բազմաթիվ են եւ այդ հանգամանքները պիտի պատշաճ քննության ենթարկվեն եւ համապատասխան հետևանքները արվեն։ Այս հարցում էլ պիտի ախտորոշում լինի, խնդիրների համապարփակ վերհանում լինի, որպեսզի կարողանանք օր առաջ այս խնդիրը լուծենք։ Սա նաև ուզում եմ ձեզ հիշեցնել, որ այս դեպքերը որ կան, սա ոչ թե մտահոգիչ է, սարսափելի, սարսափելի տվյալներ է, եւ կրկնում եմ, տարին դեռ չի ավարտել, 23 դեպքը կա, որը որ նաև միջազգային բոլոր ստանդարտները կան, նաև չափանիշներ, եւ մենք այդ բոլոր չափանիշներին, ստանդարտներին պիտի հասնենք, որպեսզի այս խնդիրներն ու այս պրոբլեմները ի հայտ չգան։ Պարոն Դանիելյան, ես ճիշտ եմ հասկանում, որ Միքայել Սրբազանը, դուք միշտ ակնարկում եք, որ կա խնդիր առողջական, բայց չեք բարձրաձայնում, եւ հիմա այնպիսի վիճակ է ստեղծվել, որ դուք արդեն հիմա ստիպված եք այս մասին ասել։ Խնդիրը մեկը չի, խնդիրը մեկը չի, խնդիրները շատ են, բայց կոնկրետ այս իմ ասածը կոնկրետ անհապաղ վիրահատության անհրաժեշտության կարիք ա եղել։ Մնացած մանրամասներ, կներեք, չեմ կարող հայտնել։ Այսքանը որ ասում եմ, սա պիտի ազդակ լինի մեզ բոլորիս, որ առաջի քրիստոնյա ժողովուրդը լինելով, մենք իրավունք չունենք սրբազան հորը պահել եւ մյուս սրբազաններին էլ պահել այդ պայմաններում։ Անդառնալի հետևանքներ կարող են լինել, եւ դա ոչ մեկին պատիվ չի բերում։ Սա խայտառակություն է, էլ ոնց ասեմ։ Պարոն Դանիելյան, մեր հասած տեղեկություններից մեկով այս մահվան դեպքերից հետ կապված, եւ անձը ունեցել է առողջական խնդիրներ, բարձրաձայնել է այդ մասին, ահազանգել է, բայց պատշաճ բուժօգնություն չի ստացել։ Դուք այս հարցը արդյոք քննարկել եք պատասխանատու կառույցների ներկայացուցիչների հետ, եթե ազատազրկվածը նման ահազանգով դիմում է, իրենք ինչ քայլեր են ձեռնարկում։ Ես ոչ միայն այդ, ես պարբերաբար այս խնդիրների մասին եւ հրապարակայնորեն, եւ ոչ հրապարակայնորեն խնդիրը բարձրացնում եմ տարբեր ատյաններին։ Ես ուրախությամբ պիտի նշեմ, որ այս հարցի վերաբերյալ, քրեակատարական հիմնարկների հարցի վերաբերյալ, կոնկրետ ես կարող եմ մի գերատեսչության, մի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը իմ բարձրացրած հարցերին վերջին մի քանի ամիսների ընթացքում պատշաճ վերաբերմունքի արժանացնում է։ Այլ օղակների վերաբերյալ ես նույնը կներեք, բայց չեմ կարող ասել, որովհետև այդ խնդիրները ինչը որ ես ճիշտ է, որոշակի առումով վերաբերմունքի փոփոխություն կա, բայց ամեն դեպքում խնդիրները պետք է լուծվեն։ Այսինքն մենք ակնկալում ենք խնդիրների համապարփակ լուծումներ, ոչ թե մենք խնդիրը բարձրաձայնենք եւ դա դառնա հերթական վիճակագրությունը, այլ մենք գլոբալ պիտի փոփոխություններ ենթարկենք քրեակատարողական հիմնարկներում։ Կրկնում եմ, պահման պայմաններից սկսած, պատշաճ դեղորայքի տրամադրումից սկսած, սկսած նրանից, որ մարդը ամիսներ շարունակ չպիտի հերթագրվի, օրինակ, եւ սպասի, թե երբ պիտի իր հերթը գա։ Սա խնդիրներ է առաջացնում։ Դեպք կա, ես օրինակ այդ դեպքով էլ եմ, քանի որ մամուլով կա այս խնդիրը եւ ես մամուլն էլ արձանագրել ես ամեն ինչը, ես այդ խնդրի վերաբերյալ հարցեր եմ բարձրացրել, որ վերջին, եթե չեմ սխալվում, դեպքի հետ կապված նաև արյան, ուրեմն մարդու բերանից արյուն է եկել բան, եւ այսինքն մենք չպետք է հասցնենք այն վիճակին, երբ որ արդեն մարդու վիճակը ծայրահեղ ծանր լինի եւ անդառնալի հետևանքներ լինեն, նոր գնանք այդ դեպքերի հետևից։ Կներեք, շատ մանրամասներ չեմ կարող հայտնել, որովհետեւ քննարկումը փակ քննարկում է եւ ընդհանուր ասում եմ նրա մասին, ինչին որ հրապարակել եմ։ Ճշտում անեմ, առանց առողջական խնդիրները բացահայտելու կարող եք ասել, գործընթաց քննարկում սկսել է Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանի վիրահատության հետ կապված, թե ոչ։ Ում հետ քննարկումներ սկսվի։ Քրեակատարողական ծառայության, արդարադատության նախարարության։ Ոչ թե քննարկումներ պետք է սկսվի դրա հետ կապված, այլ կա հստակ օրենքի նորմ, եթե մարդուն այդ խնդիրը ունի, պետք է այդ մարդուն արդեն շատ արագ, շատ արագ, արագ, դե բացատրեցի ինչ է։ Բյուրոկրատական փաստաբանը դիմել է, հիմա ասում են ինչ որ մի կետի համ բան չկա, ինչ որ ստորակետի, ես իմ չգիտեմ, նախադասության եւ այլն եւ այլն։ Դե իհարկե միտում տեսնում եմ, եթե այս ամեն ինչը ձգձգվում է, ես միտում տեսնում եմ, ինչ է նշանակում, ասենք, արհեստական խոչընդոտներ ստեղծել։ Այ մի ստորակետի կամ մի, չգիտեմ, մի բառի, եթե ես նոր էլ ասացի, եթե ինչ որ խնդիրներ կա, իրենք կարող էին դա, օրինակ, ասեն, ոնց որ հիմա ասեցին, կարող էին ասեն եւ մենք արագ այդ խնդիրները լուծեն, իրենք էլ արագ շահագրգռված լինեին, օրինակ, մեկ օրվա ընթացքում այդ խնդիրը լուծեն, ոչ թե տար, բերի, գնա, ար, ես մի թուղթը տար, մի հատ մի թուղթը բեր, մի հատ ստորակետը շինել։ Ես հուսով եմ, որ արագ այդ խնդիրը կլուծվի։ Այդ խոստումը եղել է արագ այդ խնդիրը լուծելու, տեսնենք։ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան իր էջում գրել էր, քանի որ 301 թվականին հայ։